Ի դեպ, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե խաղաղության պայմանագիրը, որն արդեն պատրաստ է ստորագրման, մեր շահերից է բխում։ Մեկ այլ քպական ասում է, Բաքվի համար անսպասելի է պայմանագրի շուրջ մեր արագ համաձայնեցումը։ Եթե ամեն ինչ մեր շահերից է բխում, ինչու է Ալիևը զարմացած հայկական կողմի պատրաստակամությունից։ Հանրությունը պահանջում է բացահայտել պայմանագրի բովանդակությունը։ Հիշեցնենք նաև, Փաշինյանը բազմիցս հայտարարել էր, ժողովրդի թիկունքում ոչ մի փաստաթուղթ չի ստորագրելու։ Պարզապես բացառում եմ, որ գոյություն ունենա ստորագրմանը շատ թե քիչ մոտիկ մի փաստաթուղթ, որը ստորագրվի առանց լայն հանրային քննարկման։ Իհարկե, այս մեջբերումը Արցախի հարցին էր ուղղված, որը ժողովրդի թիկունքում հանձնվեց, եւ հիմա հանրությունը պահանջում է հրապարակել խաղաղության պայմանագիր կոչվածը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ուշագրավ պատասխան է տալիս։ Դեռևս օրի եւ տեղի մասով համաձայնություն չունենք, շարունակում ենք աշխատել, երբ որ լինի, հրապարակային նաեւ տեքստը կներկայացնենք։ Իսկ հանրությունը ուզում է ստորագրումից ժամեր առաջ ծանոթանալ նման կարևոր փաստաթղթի հետ, որն էլ կազմվել է ադրբեջանական կողմի պայմաններով։